Շնորհակալություն, հարգելի կառավարություն, մարտի 19-ին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը հայտարարեց, որ այլևս Ուկրաինայի հակամարտությունը խաթարում է մատակարարման շղթաները եւ պետք է կանխենք սովի փոթորիկը, իր բարերով եմ ասում, եւ նշել է նաեւ, որ համաշխարհային պարինային համակարգի փլուզում է տեղի ունենում։ Սա բնականաբար ուղերձ է աշխարհի բոլոր երկրներին։ Եվ բոլոր կառավարությունները հետևություններ պետք է անեն այս իրավիճակից։ Այն բոլոր նախաձեռնությունները եւ այն բոլոր միջոցառումները, որ արվում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, մեզ համար տեսանելի եւ ընկալելի է։ Բայց շարունակականության մեջ եւ պատերազմի երկարատևությունը որևէ մեկը չի կարող կանխատեսել, արդյոք մենք պետք է լրացիչ հնարավորություններ չքննարկենք մասնավորապես։ Շուտով ռոպան համակարգի սեզոնը սկսում է եւ գյուղատեսական սեզոնի հետ կապված Սևանից ջրարի հարցը քննարկելու ենք, թե չէ։ Ի նկատի ունեմ, նախորդ մենք այս խնդիրները քննարկենք, որ այս ռոկման սեզոնի դժվար ժամանակներում խնդիրներ չառաջանան։ Երկրորդը, արդյոք մենք որոշ պարենային ապրանքների արտահանման քվոտավորում չպետք է նախատեսենք, որովհետեւ եթե հիշում եք, անցած տարի չնախատեսված կարտոֆիլի արտահանման ծավալի պատճառով բավականին խնդիրներ ունեցանք։ Եվ երրորդը, տեղական արտադրության հետ կապված լրացուցիչ ինչ միջոցառումներ մենք կարող ենք իրականացնել, ավելի ապահովելով մեր հանրապետության բարենային անվտանգությունը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան, իրոք շատ կարևոր հարց է եւ իրոք բոլոր թվարկված գործողությունները ընդգծված պետք է իրականացնել եւ այո, պատրաստվել ձեր կողմից նշված մարտահրավերին։ Մենք ԵԱՏՄ խորհրդի նիստ ենք ունեցել ամսի 17-ին եւ բավականին երկար էս հարցը քննարկվելա, որովհետեւ միայն լոկալ արտադրությամբ բոլոր խնդիրները հնարավոր չի լինի լուծել օբյեկտիվ եւ ֆիզիկապես հնարավոր չի։ Մենք որքան էլ որ մտածենք, ինչքան էլ որ պահուսների կոնֆիգուրացիա փոխենք, այնուամենայնիվ ապրանքների շարժ առնվազը ԵԱՏՄ տարածքում պետք է տեղի ունենա, որպեսզի լիարժեք այդ խնդիրները լուծվեն, եւ դա միայն Հայաստանին չի վերաբերում, դա վերաբերում է բոլորին։ Այդ իմաստով կա հստակ պայմանավորվածություն, որ մինչեւ մարտի 25-ը հանձնաժողովը պետք է փոխադարձ բալանսների հաշվարկ իրականացնի եւ սահմանի այն քվոտավորված հոսքը, որ անհրաժեշտ կլինի ԵԱՏՄ երկրների բարենային անվտանգությունը ապահովելու համար։ Եվ ինչպես դուք նշեցիք, այդ քվոտային հոսքը կաշխատի միայն այն երկրների համար, որոնք արտաքին կոնտուրով սահմանափակում դնեն արտահանման։ Դա իհարկե վերաբերվում է առաջին անհրաժեշտության ապրանքներին եւ չի բացառվում, որ նման որոշում կայացվի ԵԱՏՄ ողջ տարածքի համար։ Այս պահին այդքանը կարող եմ ասել, բայց ինչ վերաբերվում է, որ բոլոր հնարավոր խթանները պետք է աշխատացնել, որպեսզի լոկալ արտադրությունը մասնավորապես առաջին անհրաժեշտության ապրանքների սննդամթերքի մասով խթանվի, դա դոգմա է, որովհետև տարածաշրջանում ակնհայտ է, որ պակասուրթ է լինելու, եւ ոչ թե արտադրության պակասուրթի հետևանքով, այլ լոգիստիկ եւ տրանսպորտային խնդիրների առաջերդի։ Բայց ես կարծում եմ, որ խնդիրը կառավարելի է եւ լուծելի է, եւ այս պահիդրությամբ կարող եմ վստահ ասել, որ ԵԱՏՄ երկրները շատ կոնսոլիդացված են այդ հարցի քննարկում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ համապարփակ պատասխանի համար, որովհետեւ ես ինքս շատ մոտ եմ մտածում ձեր ասած ռեժիմների հետ կապված, եւ դա այսօր հնարավոր ցավոք սրտի, մենք չենք կարող երկարատև կանխատեսումներով աշխատել, բայց նաև այն, ինչ որ հնարավոր է, որ մենզից է կախված, պիտի փորձենք իրար օգնելով, հուշելով, նաև ուսումնասիրելով միջազգային պրակտիկան անել, ինչի համար եմ ասում, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը, Պարսկաստանը, որոշ չափով Թուրքիան, որոշակի ապրանքներ
Իրենք արտահանման թույլտվություն չեն տալիս։ Միգուցե մեզ պետք է մտածել այդ ուղղությամբ, այսի նկատի ունեի։ Եվ երկրորդ ամենակարևորը, պարոն Գրիգորյան, ես քանի օր ուզում եմ ձեզ հետ հարց տամ, չի ստացվում։ Մենք երբևէ հնարավորություն կա քննարկելու Ռուսաստանի հետ, օրինակ գազի վճարման հետ կապված, ռուբլով վճարման որոշակի ժամկետային ռեժիմ։ Հասկանում եմ, որ Ռուսաստանի համար առանց այդ դժվար է, և միգուցե սա այդքան էլ միանշանակ չընդունվի, բայց հաշվի առնելով նաև, որ ռուսական ռուբլին կարող է արժևորվել դրանով, փոխադարձ հնարավորությունը քննարկվում է, դուք ասիք 17-ին հանդիպել եք, հնարավոր է նման քննարկում, շնորհակալություն։ Այո, պարոն Բագրատյան, քննարկվում է, որովհետև նաև քննարկվում է ԵԱՏՄ մաքսատուրքերի բաշխման արժույթի խնդիրը, որի քննարկման օրակարգում բնականաբար երկրները ներկայացնում են նաև իրենց առաջարկությունները, և բնականաբար երկրները նախ և առաջ առաջարկություններ են ներկայացնում, որ այդ հարցին լուծմանը զուգահեռ նաև լուծվեն ամենախոշոր արտահանվող ներմուծման դիմաց արտարժույթ արտահանվող գործիքների հարցը։ Ես հիմա չեմ կարող խոստանալ, որ այդ հարցը լուծում կունենա, որովհետև կան օբյեկտիվ պատճառներ, բայց այնուամենայնիվ այսօր արդեն առնվազն գլոբալ իմաստով այդ հարցը քննարկվում է նաև հանրային տիրույթում, և ինչ-որ պահի ես կարծում եմ կդառնա շատ ավելի կոնկրետ օրակարգային։ Իսկ ինչ վերաբերում է պարենային անվտանգության հարցերին, կարող եմ վերջի միտքը ասեմ, որ գլոբալ ԵԱՏՄ տարածքում ապրանքի պակասուրտ գոյություն չունի, ավելի շատ ստեղ շարժեր, փոխանակումներ և արտաքին կոնտրոլը փակելու խնդիրն է քննարկվում։ Շնորհակալություն, Ագնես Ախամոյան։